Եվ այսպես ուշադրություն, Հայաստանը կստանա նոր ռազմական օգնության մեծ հնարավորություն։ Ամերիկան և Եվրոպան այսով մեծ աջակցություն ցուցաբերեցին Ուկրաինային, զինեցին ամեն հնարավոր ուժգին հզոր զինատեսակներով, որպեսզի Ռուսաստանի դեմ դիմակայությունը ավելի արդյունավետ լինի և ուկրաինական բանակը հանձնվելու մասին չմտածի։ Իսկ ինչ էին անում նրանք Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների ժամանակ, երբ Ադրբեջանը կրակ էր բացում խաղաղ բնակիչների ուղղությամբ, փակում էր բոլոր տարհանման միջանցքները, և զարմանալի նա է, որ ինչու Հայաստանի իշխանությունը չի դիմում Եվրոպային և Ամերիկային, և պնդեն, որ մեր տարածաշրջանում խարթվել է ռազմական բալանսը և պետք է վերականգնվի այն։ Հայաստանը չունի ֆինանսական հնարավորություն, բայց եթե դուք գտնում եք, որ ռազմական գործողություններ պետք չէ, որ լինեն Կովկասում, և պետք չէ, որ Ղարաբաղի պատմությունը կրկին կրկնվի մոտակա ամիսներին կամ տարիներին, ինչպես օրինակ Ադրբեջանը կցանկանա, ապա միանշանակ ռազմական բալանսի վերականգնումը դա ճիշտ որոշում կլինի, և Ամերիկայում սենատորները զբաղվում են այս խնդրով, և հնարավոր է իրենք բերեն նոր բանաձև, որ Ադրբեջանին այլևս զենք չեն վաճառելու կամ ֆինանսական աջակցություն չեն տրամադրելու, որը կգնա զենքի գնմանը, կամ էլ պետք է նոր բանաձև առաջարկեն, որով իրենք Հայաստանին կտրամադրեն այդ զենքը, և ամենառեալ տարբերակը սա է։ Եթե անգամ Ադրբեջանին Ամերիկան զենք չվաճառի, Ադրբեջանը կշարունակի զենք գնել Ռուսաստանից, Ուկրաինայից, Իսրայելից, մի խոսքով զենք գնելու աղբյուրներ կան, և այստեղ խնդիրը նրանում է, որ պետք է ուղղակի Հայաստանին աջակցել ռազմական նոր զինատեսակներ, և մեզ պետք է խաղաղ զենքեր, իսկ խաղաղ զենքերը դա պաշտպանողական զենքերն են, ըստ էությամբ Հայաստանը ունի խնդիր հակաօդային պաշտպանության մեջ, հակաօդային համակարգեր են պետք Հայաստանին, ամերիկյան կողմը Ուկրաինային ուղարկեց ժամանակակից աշխարհի համար գերհզոր հակաօդային համակարգեր, և դրան նպաստալից ավելի արդյունք տվեց, երբ Ուկրաինան ստացավ եվրոպական արտադրության, այսինքն աշխարհում միմյանց դեմ մրցող հակաօդային պաշտպանության համակարգերը այսօր գտնվում են Ուկրաինայում ընդդեմ ռուսական օդուժի հարձակումների, և ինչպես տեսնում ենք, իրենք բավականին լուրջ արդյունք են ցուցաբերում, և ամենակարևորը նա է, որ ստեղծվել է մի իրավիճակ, որ իրենք աջակցում են մի երկրի, որը Եվրամիության անդամ չէ, որը ՆԱՏՕ-ի անդամ չէ, ունի նույն կարգավիճակը, ինչ որ ունի Հայաստանը, ուղղակի մենք հակառուսական նման իրավիճակում չենք գտնվում, չենք ասում ռուսները մեր թշնամիներն են, իսկ ուկրաինացիները, ավելի կոնկրետ ոչ թե ուկրաինացիները, այլ հենց Ուկրաինայի ղեկավարությունները, իրենք են պնդել, որ Ռուսաստանը իրենց թշնամին է, և դրա համար երևի ստացան ռազմական օգնություն։ Ադրբեջանի և Ռուսաստանի գործողությունները կարելի ասել նույնն են, նույն իրավիճակն է, ուղղակի ինչ որ խնդիր կա այստեղ, խնդիրը նրանում է, որ Ռուսաստանի գործողությունները արդարացված չեն, որովհետև Ղրիմը Ռուսաստանի Դաշնության տարածք չեն ճանաչել գրեթե ոչ մի պետություն, բայց Ղարաբաղը որպես Ադրբեջանի տարածք ճանաչել են մի շարք շատ պետություններ, և հենց այդ պետություններն էլ այսօր աջակցում են Ուկրաինային։ Հետևաբար խնդիրը սրանում է, ուղղակի տարբերությունը ճանաչել չճանաչելն էր, բայց չէ որ Ղարաբաղում ապրում էր բնակչություն, իսկ այդ ռումբերը թափվում էին բնակիչների վրա, և եթե խնդրում պետք էր գտնել ապառազմական լուծում, ապա դա պետք է անեին ռազմական գործողությունները դադարեցնելուց հետո, կամ այնպես անեին, որ դա չլիներ։ Դա չէր լինի, եթե ռազմական բալանս լիներ Ադրբեջանի և Հայաստանի միջև, և իհարկե դա չէր լինի, եթե խնդրով զբաղվեն Ամերիկան, Ֆրանսիան, Ռուսաստանի հետ հավասար, իսկ Ռուսաստանին ձեռնտու էր ռազմական գործողությունը, Հայաստան հետ կգա, ինչ որ տարած կգնա ռուսական զորքերը կգան, Ադրբեջանը կստանա 7 շրջանը, հետո Ռուսաստանը կասի, ես արեցի այնպես, որ 7 շրջանը ստացար, դե արի մի հատ փաստաթուղթ ստորագրի, որ այսքան կետերը պետքա Ռուսաստանի հետ դու համաձայնացնես, և մի շարք սահմանափակումներ ունենա։
Եվ այսպես ուշադրություն հրատապ շատ կարևոր տեղեկատվություն, ինչպես հայտնում են ամերիկյան կողմից, շուտով ամերիկյան սենատը և կոնգրեսը կարող են բանաձևեր ընդունել, որով Հայաստանի և Ամերիկայի միջև վիզաների ազատականացում կլինի, այսինքն մարդիկ ազատ կկարողանան առանց քաշքշուկի ստանալ Ամերիկայի միացյալ նահանգներ մեկնելու վիզա, այնտեղ աշխատանքի վիզաները ավելի կհեշտացվեն, ապրելու վիզաները կհեշտացվեն, և իհարկե նաև պետք է արվի քայլեր, որ արտագաղթ չդառնա այս ամեն ինչը, դրա համար Ամերիկան ինչ-որ հատուկ ծրագրեր է ուզում իրականացնել Հայաստանում, որը շուտով երևի թե կհրապարակվի, ինչ և ինչու, ինչպես գիտենք, ամերիկյան կողմը 47 միլիոն դոլար է անհատույց նվիրում Հայաստանին և Լեռնային Ղարաբաղին, սա շատ հզոր քայլ է։ Ամերիկայում ապրող մեր հայրենակիցները, իսկ մենք գիտենք, որ իրենք շատ-շատ են, կկարողանան ավելի արագ կազմակերպել իրենց թղթաբանության հարցերը, և շատերը, ովքեր որ Ամերիկայում բնակվում են, չեն կարողանում ինչ-որ X ժամանակ այցելել Հայաստանի Հանրապետություն իրենց բարեկամներին, այս ամեն ինչը կվերանայվի և մարդիկ կկարողանան, երբ որ ցանկանան, այդ ժամանակ գալ Հայաստան, տեսնել իրենց հարազատներին և կրկին ցանկության դեպքում մեկնել Ամերիկայի միացյալ նահանգներ։ Նաև ամերիկյան կողմը մտածել է հետևյալը, որ այս ընթացքում Ռուսաստանի Դաշնության կողքին եղած երկրները լուրջ պրոբլեմներ կունենան Ամերիկայի հետ, Ամերիկա մեկնող ցանկացող այդ երկրների քաղաքացիները կունենան խնդիրներ դեսպանատներով, սա չի վերաբերվում միայն Հայաստանին, և այդ իսկ պատճառով նաև պետք է շեշտենք հետևյալը, Հայաստան են գնում հազարավոր ռուսներ, դիմում են Հայաստանում Ամերիկայի դեսպանատում, որպեսզի Երևանից ստանան այդ վիզան ու կարողանան մեկնել Ամերիկա։ Սա եւս լուրջ խնդիր է մեր քաղաքացիների համար, շատ դեպքերում հերթեր են գոյանում նաեւ այս պատճառով։ Հիմա Ամերիկայի հայերը, որոնք ցանկանում են ապրել եւ Հայաստանում եւ Ամերիկայում, կստանան դրա լիարժեք հնարավորությունը, ովքեր որ Ամերիկայից չեն կարողանում գալ Հայաստան, որովհետեւ իրենց խնդիրները պետք է լուծվեր մի քանի տարիների ընթացքում, եւ իրենք իրավունք չունեին լքել Ամերիկան կամ իրավունք չունեին մուտք գործել Հայաստան, այս ամեն ինչին վերանայում պետք է տրվի։ Օրինակ, Լոս Անջելեսից դեպի Երևան չվերթները մոտավորապես 1 ուղղությունը կազմում է մի չինում 1000-ից 1500 դոլար, դրան ևս պետք է վերանայում տրվի, և չվերթների գները բնականաբար ավելի իջեցվի, որպեսզի Հայաստանից կարողանան մարդիկ գնալ ու հեշտ վերադառնալ Հայաստան, չմտածելով, որ եթե եկել եմ, ինչ որ ժամանակ շատ մնամ, որովհետև չէ որ թանկարժեք տոմս եմ գնել Ռուսաստանի Դաշնության և Ամերիկայի միջև։